ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի արտաքին հատկացումների 2022 ֆինանսական տարվա ծախսերի մասին օրինագծում ներառվել է Հայաստանին եւ Արցախին հատկացվող կայուն ֆինանսավորման հարցը։ Ինչպես փոխանցում է Armen Press-ը, այդ մասին հայտարարել է կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովի համանախագահ Ադամ Շիֆը։ Ավերիչ հակամարտությանը եւ անհավանական տառապանքին հաջորդող տարում մեզ հաջողվել է Հայաստանի ու Արցախի համար ավելի քան 52 միլիոն դոլարի ֆինանսավորում ներառել ներկայացուցիչների պալատի արտաքին հատկացումների մասին օրինագծում։ Այս կայուն ներդրումը կաջակցի ժողովրդավարական, տնտեսական եւ էներգետիկ բարեփոխումների իրականացմանը Հայաստանում եւ առաջին անհրաժեշտության մարդասիրական օգնություն կապահովի Արցախին, ասված է Շիֆի հայտարարության մեջ։ Կոնգրեսականն ընդգծել է, որ դեռևս անելիք շատ կա ու կոնգրեսականները պետք է շարունակեն հորդորել նախագահ Ջո Բայդենի վարչակազմին ձեռնարկելու բոլոր հնարավոր քայլերը Ադրբեջանի ագրեսիային վերջ դնելու եւ հայ կալանավորներին ու ռազմագերիներին անհապաղ ազատ արձակելու ուղղությամբ, որոնցից շատերը կտանքների են ենթարկվել, ինչը խախտում է մարդու իրավունքների մասին միջազգային կոնվենցիաները։ Մենք պետք է հորդորենք նախագահ Բայդենին հրաժարվել Ադրբեջանում Ալիևի ռեժիմին օգնություն տրամադրելուց, որը շարունակում է կոպտորեն խախտել մարդու իրավունքներն ու սպառնալ Հայաստանի անկախությանը։ Միշտ կանգնած եմ Հայաստանի եւ Արցախի ժողովրդի կողքին, նշել է Ադամ Շիֆը։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Իմ Քայլը խմբակցության падգամավոր Ռուբեն Ռուբինյանը Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում անդրադարձել է հետպատերազմյան իրողություններին, Արցախյան հիմնախնդրին ու հայ-ադրբեջանական հարաբերություններին։ Ռուբեն Ռուբինյանի հավաստմամբ հայ ռազմագերիների վերջին խմբի վերադարձը միանգամյա գործողություն չէ, այլ գործընթաց, որը լինելու է շարունակական։ Հետևաբար հայկական կողմի համար այդ հարցի շուրջ ընթացող ակտիվ բանակցություններն առաջնահերթություն են։ Խոսելով պատերազմից հետո անընդհատ շահարկվող մեղրիի միջանցքի մասին, որին հաճախ անդրադառնում են Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարները, Ռուբինյանը պարզապես խորհուրդ տվեց լուրջ չվերաբերվել Ալիևի ու Էրդողանի հայտարարություններին, որոնք զուտ իրենց ցանկությունն են հայտնում տվյալ հարցի կապակցությամբ։ Անդրադառնալով պաշտոնական Բաքվից հնչող այն հայտարարությանը, թե Հայաստանը պետք է խաղաղության պայմանագիր կնքի Ադրբեջանի հետ, ճանաչելով վերջինիս տարածքային ամբողջականությունը, Ռուբինյանն ընդգծեց, որ Արցախյան հակամարտությունը տակավին չի հանգուցալուծվել, քանզի Արցախի կարգավիճակի հարցը մնում է բաց, եւ այդ մասին խոսում են նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Ռուբինյանի պնդմամբ Հայաստանն Ադրբեջանի հետ խաղաղության համապարփակ պայմանագիր չի ստորագրի այնքան ժամանակ, քանի դեռ լուծված չէ Արցախյան հիմնախնդիրը։ Հայաստանում ազգային ժողովի ընտրություններից հետո Ղարաբաղյան կարգավորման եւ տարածաշրջանի բացման երկու հակադիր ուղղություններ են ընդգծվում։ Երևանի, Ստեփանակերտի, Վաշինգտոնի եւ Բրյուսելի դիրքորոշումները համընկնում են, ըստ որի կարգավիճակի եւ ռեգիոնալ հաղորդակցությունների հարցը պետք է լուծվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Բաքուն, Անկարան եւ Մոսկվան փորձում են արագացնել մեռելածին եռակողմ փաթեթի իրագործումը։ Ի հայտ են եկել լրացուցիչ հնարավորություններ, այդ թվում արտաքին քաղաքական ինքնորոշման մեր իրավունքի պաշտպանությունը կազմակերպելու համար։ Միջազգային հանրությունը եւ ԵԱՀԿ Մինսկի խումբը դա լավ գիտակցում են, ասել է Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը շեշտել է, որ Արցախի հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումը, բռնի տեղահանված քաղաքացիների վերադարձի ապահովումն իրենց բնակավայրեր, Արցախի միջազգային ճանաչումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով ինքնիշխանության եւ սուբյեկտության ամրապնդումը մնում են պետական քաղաքական առաջնահերթությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի անկախ падգամավորներ Թագուհի Թովմասյանն ու Սոֆիա Հովսեփյանը նախաձեռնել են ԱԺ հայտարարության նախագիծ Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ ուժի կիրառման եւ Ղարաբաղյան հակամարտության ներկա փուլի մասին։ Տեքստում ամրագրում են, որ Արցախի որոշ բնակավայրեր օկուպացված են Ադրբեջանի կողմից եւ որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ոչ թե Արցախի հարցի կարգավորման, այլ հրադադարի պարտադրանքով ստորագրված հայտարարություն է։ Հայտարարության նախագիծը չմտավ ազգային ժողովի նիստերի օրակարգ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն ընդունել է Հայաստանում ԱՄՆ արտակարգ եւ լիազոր դեսպան Լին Թրեյսիին եւ առանձնակի ընդգծել է ԱՄՆ-ի դերը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում ու կարևորել համանախագահության գործունեությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման գործում։ Նիկոլ Փաշինյանի խոսքով ներկայում ունենք մի իրադրություն, երբ Ադրբեջանը շարունակում է ագրեսիվ գործունեությունը եւ այդ իրադրությունը կառավարելու գործում կարևորվում է ոչ միայն համանախագահների, այլ ԱՄՆ-ի դերակատարությունը։ Նա բարձր է գնահատել ԱՄՆ-ի դերը հայ գերի
գերիների վերադարձման գործում։ ԱՄՆ-ի Նյու Ջերսի նահանգը ճանաչեց Արցախի անկախությունը։ Դա արդեն ԱՄՆ 10-րդ նահանգն է, որ ճանաչում է Արցախը, իսկ ԱՄՆ Կոնգրեսի արտաքին հատկացումների կոմիտեն քննարկում է գալիք տարվա ֆինանսական հատկացումների փաթեթում $50 միլիոն օժանդակություն Հայաստանի Հանրապետությանը եւ $2 միլիոն Արցախին ականազերծման համար։ Քննարկվելիք օրինագիծն իր արկավիճակում նաեւ արգելում է զենքի վաճառքը Թուրքիայի նախագահի անվտանգության ծառայությանն, ինչպես նաեւ վերահաստատում է 907 բանաձևի կարեւորությունը, որը սահմանափակում է ամերիկյան կառավարական օգնությունն Ադրբեջանին։ Օրերս Եվրամիությունը վերականգնել է Հայաստանի հետ օդային հաղորդակցության մասին համաձայնագիրը, հանել Հայաստանի քաղաքացիների համար արգելքը, իսկ ԵՄ 3 երկրների նախարարները այցելել են տարածաշրջան եւ ԵՄ հովանու ներքո եռակողմ Հայաստան, Ադրբեջան, Վրաստան ձևաչափ առաջարկել։ Մոսկվան, Բաքուն եւ Անկարան փորձում են չեզոքացնել Մինսկի խմբում Արցախի խնդրի քաղաքական կարգավորումը։ Խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև անհնար է առանց այդ երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի ստորագրման, ասել է Ալիևը։ Առաջարկում ենք Հայաստանին սահմանազատման մասին բանակցություններ սկսել, հայտարարել է նաեւ նրա արտգործնախարար Բայրամովը։ Այժմ բացառիկ հնարավորություն կա հարաբերություններ հաստատելու, իրագործելով Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքված եռակողմ հայտարարությունները, ասել է նա։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն էլ ընդգծել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման գործընթացն ընթանում է եռակողմ հանձնաժողովի ձևաչափով։ Նրա արտգործնախարար Լավրովը Թուրքիայի իր գործընկեր Չավուշօղլուի հետ հանդիպմանն ասել է, որ Էրդողանի այցը Շուշի Թուրքիայի եւ Ադրբեջանի երկկողմ հարաբերությունների հարց է։ Նա ասել է, որ տարածաշրջանի համար կարևոր է հաղորդակցությունների բացումը 3+3 ֆորմատի շրջանակներում։ Թուրքիայի նախագահ Էրդողանն իր հերթին հայտարարել է, որ Ռուսաստանը դեմ չէ Զանգեզուրի միջանցքին եւ չի կարող կանխամտածված երկարաձգել դրա իրագործումը։ Առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանը, որ այդ պաշտոնը թողնելուց հետո նշանակվել էր վարչապետի աշխատակազմի ղեկավար, Նիկոլ Փաշինյանի որոշմամբ թողել է նաև այդ պաշտոնը, իսկ նրա փոխարեն նշանակվել է վարչապետի գլխավոր խորհրդական կրթության նախկին նախարար Արայիկ Հարությունյանը։ Ինչով է պայմանավորված այդ կադրային փոփոխությունը, պարզ չէ, թեև ըստ ամենայնի այն տեղավորվում է հետընտրական իրավիճակում իր մանդատը վերահաստատած կառավարող մեծամասնության ներքին վերադասավորումներով նոր կառավարության ձևավորմանն ընդառաջ։ Ըստ այդմ հնարավոր է, որ Արսեն Թորոսյանը պատրաստվում է որևէ կարգավիճակով վերադառնալ կառավարություն, ստանձնելով գուցե նախարարի, գուցե փոխվարչապետի պաշտոն։ Հնարավոր է իհարկե ֆունկցիոնալ այլ դերակատարում նոր ձևավորվելիք կառավարությունում կամ իշխանությունում լայն իմաստով։ Տեղի ունեցած կադրային փոփոխությունը հավելյալ ուշադրության է արժանանում օրերս Արայիկ Հարությունյանի արած մի հայտարարության ֆոնին, որն առաջացրել է հանրային բուռն քննարկումներ։ Խոսքը Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի նախընտրական վարքագծի եւ հետընտրական ճակատագրի մասին է։ Հարությունյանը հայտարարել էր, որ իրենց չի գոհացրել փաստը, որ Հայկ Մարությանը ակտառու աջակցություն չի ցուցաբերել ՔՊ-ին նախընտրական շրջանում։ Նա ասել էր, որ այդ կապակցությամբ ընթանում են ներկուսակցական քննարկումներ։ Միաժամանակ դրանք արվում են այնպես, որ արդյունքում կայացվող որոշումը չվնասի քաղաքի կառավարմանը։ Սա հիմք տվեց եզրակացության կամ դիտարկումների, որ կառավարող ուժը հաստատելով իր մեծամասնական մանդատը մտադիր է դնել քաղաքապետի վստահության հարց եւ գուցե ընդհուպ խթանել Երևանի քաղաքապետի արտահերտ ընտրություն։ Մասնավորապես, ինչպես առիթ ունեցա արտահայտվելու օրեր առաջ, չի բացառվում գուցե այն, որ կառավարող ուժը նախընտրում է գրեթե համապետական ընտրության քաղաքական նշանակություն ունեցող Երևանի քաղաքապետի ընտրությունը չթողնել 2022 թվականին, այլ փորձել այդ խնդրի լուծմանը հասնել հաղթանակած խորհրդարանական ընտրությանն ավելի մոտ, քանի դեռ թարմ է այդ մեծ հաղթանակը, որը կարող է բազա լինել Երևանի քաղաքապետի ընտրությանն էլ հաղթելու համար։ Իհարկե դա հնարավոր մոտիվներից մեկն է, թեև կարծես թե առանձնապես չեն շրջանառվում այլք։ Բոլոր դեպքերում հետաքրքիր է նաև, որ կառավարող ուժի ոչ բոլոր շրջանակներից է, որ համաձայնել են Հայկ Մարությանի հանդեպ դժգոհությանը, այդ թվում նաև Ավականու Իմ Քայլը խմբակցության անդամներ, որոնք հայտարարել են, որ չեն միանա, եթե դրվի անվստահության հարց։ Հայկ Մարությանն ինքն էլ հայտարարել է, որ չի տա հրաժարական։ Այդպիսով, արդյոք ձևավորվել է ներիշխանական դիմակայություն այդ հարցում եւ Արայիկ Հարությունյանի նշանակումը վարչապետի աշխատակազմի ղեկավարի պաշտոնին արդյոք նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը այսպես ասած դժգոհների կողմում է։ Թեև իհարկե միամտություն կլինի կարծել, որ Հարությունյանի նշանակումը պայմանավորված է եղել այդ հարցով։ Այդուհանդերձ ուշադրության է արժանի, որ քաղաքական թիմի առաջնորդ Նիկոլ Փաշինյանն առայժմ որևէ կերպ չի արտահայտել իր վերաբերմունքը այն խնդրի հանդեպ, որ բարձրաձայնել է արդեն նրա աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը։ Ամբողջ հարցն այն է, որ Հարությունյանը իր հայտարարությամբ սրել է որոշակի ինտրիգ, որը ժամանակի ընթացքում կարող է ստանալ ապակառուցողական մանիպուլյացիա խթանող բնույթ, ազդելով քաղաքի կառավարման գործընթացի վրա։ Միաժամանակ ուշադրության է արժանի այն, որ այս ընթացքում Հայկ Մարությանը գործնականում ընդլայնել է Երևանում ինքնակամ շինությունների ապամոնտաժման գործընթացը։